սենց խոր հավատացյալ ես չեմ եղել, որտեղ մեր սիրունդը ոչ մեկն էլ չէր հավատում, մենք այդպեսի դաստիարակություն ունենք, ինձ մար հետաքրքիր էր ուրեմն եկեղեցի գնալը, ոչինչ չէի հասկանում, ոչինչ չգիտեի, դա ոչ ավետարան էի կարդացած, իսկ տեսած էլ չէի, ոչ էլ աստվածաշունչ չէի տեսած, բայց գիրովականում մենք միակ Տեր Վազգեն ունեինք, ավագ քահանան, ուրեմն Տեր Վազգենի մոտ որ գնում է եկեղեցի, ուրեմն ոչ մի տեղացի մարդ չկար, բոլոր նախբարներ էին էլ ումտեղ, հայնադասներ էինք մեր աստվածածին եկեղեցին, Վանաձորի, ոչ մի տեղացի մարդ, միակ տեղացի կամ էլի կամալում են ես չէի տեսնում, կամ այդ օրը, որ գնում էի, այդ չեմ տեսել մեկին էլի, բայց բանից պարզվում էր, որ կային մարդիկ, որոնք գնում էին, բայց այնպես էին գնում, որ ուրիշները չտեսնեն հանկարծ, որ հանկարծ չասեն ես մեկը, ոտո ինձ էլ էին ասում, չես ամաչում գնում ես եկեղեցի, որ ասում եմ ամաչել ինչ կա, ա եկեղեցի էլի, այնտեղ տերներ այնքան լավ մարդ է, Տեր Վազգենն էլ այնքան լավ մարդ էր, կիրթ, գրագետ մարդ էր, շատ բան գիտեր, այն նրանից ես գիտեք, Տեր Վազգենը գիտեք ինչ ա սովորեցրել, Ին ընջման է արքայական երգը, Ին ընջման է արքայական, Զարթին ազելիմ զարթիր, Ին ընջման է Սարդիր, այդ երկրն էլ ինքն է սովորեցրել, Տեր Վազգենը, հազար օղուրմի, չկա այդ մարդը, ու այդ ժամանակից սկսած ես եկեղեցի էի գնում, ու որ պատմությունները պատմում էր, ինձ մար շատ հետաքրքիր ու սիրուն էր, հետո ինքը բանարավ միտեղ մեկը ավետարան էր ծախում, թակում, մեր թագում ասավ գնես ինչ մարդ ավետարանա ծախում, գնացել եմ ուրեմն նրանից, 10 մոնետով ավիտարան եմ, 10 մոնետով սարսափելի բաներ, 10 մոնետ տվեց է, ոնց էի ճարել, տանը խնդրել եմ, աղաչել եմ, ինչ փող ես ունեի, տարել եմ թաքուն այդ մարդուն իր գունն եմ գնացել առել, իմացա տան տեղը որն է, ասավ չասես ինձանից որ գիրք ես առել, թեղթում փաթաթեցին ու տվեցին ինձ այդ գիրքը, միջև հիմիկ պահում եմ, ու նոր տեսա, էլի կարդացի, էլի բան չկարողացա հասկանամ, էլ ինձ հասկանալ չէր, բայց հետաքրքիր էր. Վանաձորից գնացել եմ, Երևանում սկի երկրորդ անգամ է, որ Երևանում է ես ելնում, ուրեմն գնացի, ռեկտորատ գնացի, դե իմեք գիտե, որ ռեկտորատ այն ժամանակ չէ, չգիտեի դա այդ ինչա, ուսուցչանոց է ասում, ասի ուսուցչանոց ընտեղ, ահա տեսնեմ դեղ մարդիկ կան, կոստյումով, բանով, փողկապով, սիրուն, մեծ, բան ասեն, սենյակա լուսավոր, դաշնամուր էլ կա, հետո իմ ասում դաշնամուր չէ, ռոյալ էր տեղ երեք ոտքանի, երեք ոտքանի դաշնամուրի ասում, ինչ որ ես գնացին տեղ, ենա մի հատ մարդ եկավ, թե բատաղաջան, որտեղ ես, ասի լորեցի եմ, հա ասավ, լավ ասավ, մեզ մար մի հատ երգ կերգես, ասի հա մի հատ կերգեմ, ասավ ինչ կերգես, ասի Անտոնի կարելիա երգեմ, ենա այդտեղ մարդիկ կա սենց հետ դռանից նայեցին, ինքն էլ սենց ժպտա, ազնակից ժպտացին, ուստինս խեն ժպտում էր, Անտոնի էլ ինչ ա եղել, ենա այդ մարդը ասավ քեզ նվագակցեմ, որ ասավ նվագակցեմ է դաշնամուրը, որ չտես ասի չէ, որ ասի չէ, իսկ սկսեցին ծիծաղելը վրես, էլի, որտեղ վախեցած ասի, ասի հանկարծ կնվագի, խայտարակ կլեմ մորը ես, հա, որս է չէ ասի սենց վայ, ոնց են ծիծաղեն վրես, որս է հետո գսկիր են, խի են ծիծաղեն, դաշնամուրը հետ չեմ կարա երգեմ, դե լավ ասավ, տղաճան, առանց նվագակցյան երգի, ենան այսի չորս կողմս է, սիրուն դահրի չամեսին, երգեցի, սիրդս նման է, են պլաց տներ, կուտրել գերաններ խաղթեր սներ, բուն պիտի դնեն մեջ, Վայրի հավաքեր, էրթամ զիրտեր,
զիթալ եմ են ելման գետեր, նիմ ձկներու ծակերացն կեր, այ, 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 դոլաչ տնա. Որ երկեցի, այս ճաղատ մարդը եկավ սենց փաթաթվեց ու դեղից հարձեցով, տղա ճան ասավ, ես որ դեղց ես սովորել ես երկը, ասի պլաստինկից, վայ որ մի կեսան նոյսըտ, որ դրա համար չսկսեցին ծիծաղելը, ասում դեղ ինչ կա, ծիծաղալու, որ պլաստինկից եմ սովորել, ասավ տղա ճան, այնքան ճիշտ ես երկը, որ մենք զարմացել ենք, մենք սկանում ենք, որ դու նոտա չգիտես հաստատ, բայց ճիշտ ոնց ես երկում էլի, Երում ենքան պլաստինկ են լսել էի, Տեր Աբրահամյան ման, նրաման երկում էի ես էլի, այդ կաչալ մարդ էլ, որ ասում եմ, Հովանես Շեգիջյանն էր, ես էլ, որ ճանաչում եմ ոչ բան, կարչ-կարչ մարդ էր եսպես, այն ժամանակներից ես երկ էի հավաքում, մեծ մագնիտոֆոն ձեռքիս, վերսրած գնում էի գյուղը, այն գյուղը, հետս արաղ էի տանեմ, հաց, երշիկ, բան էի տանեմ, որ հետում որ խնդրում էի, մի բաժակարաղ էի տալիս, հետը նստում հաց էի ուտում, որ ինքը երկի, շատ էր կան դերլա մագնիտոֆոն տեղած չէին, միշտ ինձ ասում էին, այդ ծայնագրեմ ա, ասում էի ա, մինչև մի կել էդ գործին եմ էլի, երկեր եմ հավաքում էլի, էլի հենց ով մի հատ երկ ասում ա, որով հենց անծանոթատվում էր ու պեն ծայնագրում եմ, իմիչ հարուց ահագին ծայնագրություններն եմ, օրինակ նույն երկի, տարբեր մարդկանց կողմից կատարված, տարբեր ձևերով կատարված, կինա, աղջիկա, մեծա, փոքրա, տղայա, այդպես ծայնագրություններ ունեմ, ու գիտես քանի հատ, մոտ 3700 հատ ունեմ, այդ ցուցակով այդքան գրած ունեմ, տարբեր շրջանի երկեր, տարբեր համ ու հոտ ունեցող երկեր են, որտեվ լորին այդ երկեր հետ չկար, ոչ մի տեղ երկ չի եղել, լորվա երկ դու եկեց էլ չեք լսած երևի, ոչ մեկի չեն լսել լորվա երկ էլի, մարելա, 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 ու չգիտես սուրա կորել, բայց եղելա հաստատ, որ չլներ, Կոմիտասը վարդաբլուրից հորովելը չէր ցկարա ձայնագրի, նշանակում մի բան եղելա, չէ, մի բան եղելա, ոնց կարա չլնի, այս ժողովուրդը ոնց կարա չի երկի, ամեն ամառ հայտարություն եմ տալիս, որ ամեն երեքշաբթի և ուրբաթ օրերը ժամը 4-ին պատկերասրահում տեղի կուննա անվճար, անպայման դժեշտում եմ, անվճար երկի ուսուցում, հա, արդեն ձևը սովորել եմ ոնց պետք է հայտարությունը տալ էլի, նա, որպեսի գան երեխեքը սովորեն, մեծերը գալիս են երեխեքը, չէ, բայց թենց զորով չես կարա բերես, զորով բերես, այդքան ոնց կարաս բերես զորով, մի տարի փորձեցի, երկուս փորձեցի, երեք փորձեցի, չորս փորձեցի, այս տարի դադարեցի, իսկ մի հատ երեխուն եթե սովորեցնում եմ, հաստատ 10 հոգի սովորում են, նա էլ գնում էր անց թաղում ա երկում, դպրոցում ա երկում, ու այդպես սկսում ա տարածվել, բայց դա էլի քիչ ա, էլի, էլի քիչ ա, հետո հետաքրքիր մի բան ասեմ, գիտեք ոնց եմ ես պատմությունները, երկերը պատկերացնում կամ երգում, բարի միջոցով, հենց մի հատ բան եմ երգում, չէ, կամ մի հատ պատմություն եմ լսում, պատկերացնում թե ոնց կարան պարելով դա ասեն, ես հենց եմ պատկերացնում, մեկը մի բան ա խոսում, այն ուպեն պարի եմ վերացում, շարժումներով ոնց կասեն, ես մի չեմ հասկանում, այդ տենաս խոսքը նա ուժեղ բան թե շարժումը, չէ, ես չեմ պարեմ, չեմ կարողանում պարեմ, բայց գիտես ինչ, ինձ թվում ա թե ամենը լավ պարողի ես եմ, օրինակ մա քեֆերի բանի ժամանակ որ պարում են, չէ, ես ասում եմ, հա, լավ, ես պարել չգիտեմ, բայց այդ ինձ ռիթմը գիտես ինչ, ինչի թողում շատ շարժումներ անեմ, ես ասում եմ ներսից եմ, շարժում եմ անում, ասում եմ, բարա ոչ մեկը չի տենում ես իմ շարժումները, պատկերացնում ես, այդ մենք պարեր ունենք, այն սասնաբանի լորվայլ պարեր ունենք, լորվա պարեր ունենք, որ գիտես ինչ, շատ զուսպ են, այսքեց են թրևր շարժումներ չկան, իրար բրնած, սենց պետք ասենք շարժում անես, շարժում պետք անես, ինչ պետք են չոր միատ բան պետք է անես, շատ չթրվրած, չի կարելի, չի կարելի, խարասպեմ ես տոշնի եմ պարում, ես ճիշտ եմ պարեմ, ես պարել չգիտեմ, բայց խարասպեմ ապսոս ուրիշի չի սկան, որ ես լավ եմ պարեմ, մենա ես եմ բանան, տեսպեմ, որ ասպեմ, լատես ինչ լավնա, ես ոնց եմ պարեմ ես, հա, բայց դու որ շատ շարժում չեմ կարանեմ, որդև շատ շարժում անեմ, արդի ինձ կմատնեմ, որ ես պարել չգիտեմ էլի, բայց դեվ այդի ճիշտ պարել ես քիչ շարժվելու մեջ ա, բայց պետք ասովոր եմ պարել, եկել էին ստեղ անցյալ տարի եկել էին,
Ինձնեղ պարեին սվորցնում, մեծ պուջուր հավաքվեցին, ես էլ բիծա-բիծա մուրուկ սարած, գնացել եմ հետներն ենգնեմ, տես եմ կցեմ, տեն եմ կցեմ, բայց զորով մի բանը միջև հսկանում եմ, որ ոտս որիս առաջ պետք ա կցեմ, բայց մեծ հաճույք եմ ապրել, նա, ես լորից եմ, ոյտև եթե դուք ծաղի զորը լնեք, էն չատին դաղը տենակ, դժար լերը, անունը դժար լերա, Վաղթին Հովանես Թումանյանը գրում էր չատին դաղ, այդ դժար լերի մասինախոսքը, սարերի, են քարապների, են ծառերի, են ջրեր, որ տեսնեք դուք, ավանաքարը, որ տենակ դուք, հերես քարի գործի էր, քարեր կտրում, աղբերես քարի գործի էր, նայլեր քանդակներ անում, երկրորդ աղբերես նորից քարի գործի, այդպես եկացա, Հաբայն էլ ա երկելի, երկուսն էլ երկեն, հալա սպասի, ոչ թե երկուսն էլ երկեն, տո երկը քանդակ ա, քանդակն էլ երկա։ Մեկ ինչ քանդակի մեջ երկեցողությունը դանդաղալում, որտև նախերգակը պետք ա երկես, հետո նոր անցնի իսկական բուն թեմային, ես կի զեմանում նախ, ոնակ նա այդ ես, ես գործ նարել եմ, չէ, մի մտածել եմ սկզբից, դերլավ ես 10-20 տարի ա երկու քարի համադրությունով գործ եմ անում։ Այսքը խաչ քարնանում են մեկ քարի, ճիշտ է, ես որոշեց ինչի մեկ քարից է աղբեր, կարմիրի մեջ սև օգտագործեմ, սև մեջ կարմիրը օգտագործեմ, միատ մի երկ էլ սա էլի, մա երկ չի ինչ ասա, թրչունը մեջին, արևը մեջին, ծողծխանին մեջին, խաչը մեջին, բա երկա էլի, խաչ քար քանդակելու համար ամենահարմար քարը ես տուֆն եմ համարում, որտև լույսը ստվերը մեջին շատ ա, կարաս ես էլ արագություն եմ սիրում էլի, Չի նշանակ, ես արագ եմ գործանում, չէ, ամեն խաչքարը մեր կյուրեք ամի, շորս ամիսա տևում, երկար, ամիսներով ամեն որ աշխատում եմ, չի պրսնում էդ գործես, խորություններ ապետ, լույսում ստմեր ապետ, գյուտ էր պետք անես արանքին, ես իմ խորանաս, ինչ-որ գեղեցիկ շարժումները ստեղծես, էսկիզ պետ, էսկիզ որ չարեց իր չի ստացվի, որտև շատ մանդրասնում ես չիրնում, շատ խոշորասնում ես չիրնում, խոշոր բաներին բազալտին ասում, կոպիտ, չոր, Սենց մեծ մասիվն է, սենց բուչարկով տաս, սպունդով տաս, չակչով տաս, սենց շատ չմանդրացնես, այս հրաշքան սիրունը, դուք ինչ ես կարա տենցանես, կոպի բանանես, էլ են չի, պետք ա, տեղ երկա, պետք ա մանդրանաս սիրուն, որ սենց նայն ասեն, արա ես ոնց արել է, ես ոնց արել, բազալտի վրա չէ, բազալտի վրա գյուտը չի անցնի, ոչ մեկը չի ասի ես ոնց արել, բազալտի վրա թե մեծ կտորներով անես գործը, այ կասեն այս ոնց արել, հետաքրքիր ա Կարմիր կարան տումնենք սիրուն, հրաշկ, ոչ բանը չեմ կարանեմ, բայց կարը սիրունը, տուֆ վրա կարամանեմ, բազալտի վրա կարամանեմ, տարբեր գույնի տուֆեր կան, նայաց ինչ տրամադրության, սևի հրաշք է, կարմիրը հրաշք է, կար ընդհանրապես հրաշքը, ես ինչ լավորում ենք կար ունենք, արտասահմանից մոտս մարդեր եկել ուրեմը, ուրեմը իրանց գիտես ինչ ասեցի, ասի կարի վրա կարաք հետս աշխատեք, Են ինչ ուրախություն էին ապրել, են ինչ զարմացած էին, էլի, հետո զգացայց, ասմ ինչ կա զարմանոլ, կարա աշխատում են, մեկ էլ հիշեցի, որ սանք ախր կար տեսատ չեն սրանք, պատկերասում ես մի հատ ոտար երկիր են եկել, այդ ոտար երկրում գտվող քարը քեզ են տվել, հետն էլ քիչ ասմ են լավերի գործ արա, պատկերասում ես հերջվանքը նրանց, այդ ինչ հերջվանքով էին աշխատում քարի վրա, բալավ ոտարը թենց հերջվանքով արա, բայց ոնց կաշխատեմ, գյուլի նման, Մի երկրում ենք ապրում, որ մենակ էտ ունի, ինչ պետք անենք, քարի վրա պետք է, ուզած չուզած քարի վարպետ ենք դարել։ Սա խաչքարա, ճիշտ է, բայց ոչ մի խաչքարի նման չի, խնդրեմ ես ամյադ էր խաչքարը ստեղ ցույց տամ, ձեզ, ես սա մի րոպե։ Ահա։ Էլի խաչքար աղբեր, բայց է խաչքարս են չին անում, հապա մի բան էլ ինձանից չպետք է հանեմ ես, իմ խաչքարն ես սայ աղբեր ճան, իմ խաչքարս սայ աղբեր, այս էտ, թրչուններով խաչքար խնդրեմ, Հաչքարը պետք է թող ասենավ, հնության մեջին, ես կուզենամ, որ թենց էլ մնա, արևը ուտի, կանաչի, դեղնի, մամրակալի, տրանից գեղեցիք սիրուն քար,
Այս հենց գործ եմ անում, որը որի վրա, սկզմից որ նայում են, ախր գործը սենց որ նայում ես, միլիմետրով առաջ գնում, ասպես լավ, ես ինչքան պետք այս մարդը խփի, որ ես երկու մետրանոց քարը նախշերով պատվի, բայց գործը մեկ էլ տեսնում ես, է, գործըդ առաջ գնաց, օրվա մեջ հազար անգամ չակ չինես անեմ, անում ես, մաքրում ես, անում ես, մաքրում ես, մեկ էլ տեսնում ես գործըդ կամանց երևաց, են որ ասում են մեկ հիլենջելն ասել եք հանդակը որնա որ ավելորդ, ան յուրաքանչյուր քարի մեջ ասում եք հանդակը կա, մենում ավել մասերը հանես, մեկ մեկ աշակերտներն ասում են վարպետ այնպիսի տեղ ես աշխատում որ ոչ մեկը ոչ տենալու են, ոչ էլ երևը մա, ասում են բան չկա, դուք ու գործը արա, ազնվոր են գործը սիրուն արա, է, ոչ մեկը չգիտի, որ ես, ես անցքի խորքը չի երևում, հա, բայց դե այստեղ մոտիկի ստենում եմ չէ, այսինք, գոր գեղեցիկ գալիս ես, այսինց, ահա, հեղա, այսինց, այսա, է, մտացում ես, ասում ես, էրնակ մի տեղ կարողանայի գնամ, մի որով է մի հատ ուրիշ երկրը մլնի, ծուցանդեսները տեսնի, գործերը տեսնի, մարբեստիկ մարդը պետք է այնպես գիտես ինչ ենլի, անընդհատ կապի մեջ դելի, տեսնի, լսի, շպվի, թե չէ, այսպես մի տեղ մնալով էլ բան չիլնում, 120 կիլոմետր ենք հեռու, տարվա մեջ հազիվ մարդ կարողանում հասցնի մեկ երկու անգամ Երևանում մլնի, բայց օրինակ մար մտածում եմ ես քանորը, ասում եմ օրինակ եղել է Վանաձորում քույր քաղաք ունենք Ֆրանսիա, ես 30 տարիա քույր քաղաք է, քաղաք է, տարին 1-2 անգամ 10-20 հոգով գնում են ընդեղ, ասում եմ այդ լավ կլներ, ուշադրություն դարձնեին, արվես այդ 20-30 հոգի մեջին ախպեր 2 հատ էլ արվեստագետ լներ էլի, պատկերացնում ես 2 հատ արվեստագետ լներ գնան, բոլոր Ֆրանսիան տեղած կլներ, բոլոր Փարիզը տեղած կլներ, այդ մնացած, ու մեկ էլ հիշում եմ Հովհաննես Թումանյանին, որ Թումանյանին հարցում են արտասահման մեղացկած թե չէ, ասում չեմ եղել էլի, բայց ասում եմ պես բաներ են ասում, շատ կուզեն ավելի հլագնամ տենամ այդ ինչ արտասահմանը, այն խեղ Թումանյանը որ չի եղել, հիմա ես ով եմ որ բողոք եմ ասեմ ես չեմ եղել արտասահմանում, իհ եսի, ահպիտ, ոչ մի անգամ չեմ ասած, ոչ մեկին իմ խնդիրը, ում ինչ գործ այս, ոնց եմ ապրում, ոնց չեմ ապրում, ես պարտք ունեմ, դե պարտք չունեմ, իմ աշխատածը ինձ հերիք անում, կամ երկու ձևով կարելի ասել, կարամ ասեմ հերիք չանեմ, որ մեկը մի հատ գողաց հարցնում, ասում ենք քան ես փող աշխատում, ասում ենք քան թագավորը, ասում ոնց, դից ոնց կլինի, ասում թագավորի ներալածը չի հերիք անում իմնի, երկուսը նույն ձև, երկուսից փողնել չի երիկը մեզ, թագավորի չափը ստանում է փող, նայած մարդը, գիտես ինչ, եթե մտածելուց հակախված, հետ ոնց ես մտածում, քո ապրելը, մտածելուց հա, ոչ թե շատ ու քիչ փողից հա, նայած դու ոնց ես մտածում այդ փողի մասին, երկու ամիս էլ գործ կանեմ սրա վրա, երկու ամիս գործ կանեմ ու ձմերը կսկսեմ աշուն արդեն աշուն կլնի, աշունը կսկսեմ ամբողջ ձմերը մար մի հատ ուրիշ քար կսկսեմ, որպեսի տես փետ ինչքան փետ ունեմ ստեղ վառելու, դա փետս ունեմ, արդեն ձմերը փայտն ունեմ ես հավաքած, կվառեմ, կտականամ ստեղ, ստեղ գործ կանեմ, ես ամեն օր մի նոր գործ եմ սկսում, ամեն օր մի հատ նոր երգ եմ արտագրում, ամեն օր մի հատ բան եմ ձայնագրում, ամեն օր մի հատ նկար եմ անում, ամեն օր մի հատ նոր ծանոթ եմ ձեռք բերում, խոմ չես կարա վերջակետ դնես դրան, ամեն մեկից նպատակը կիսատ մնացած, որտեւ ով է հասնում նպատակին է, ով է հասնում, ամեն ինչ կիսատ ամնում, ամեն ինչ, բայց երևի կիսատ պետք ամնա էլի, ոնց կարա ավարտվի,
Եմի կես իշների տա պետք որ նկարում է գորինը, ինչ տեք անել, հրասեք տեն մելի, ինչ է, հենց էլ աղմիր, տաշեց ինչ, կարա տաշմը, ասա տենամ։ Ես թաղ երեխեքին, կանչել եմ էստեղ, կավ եմ տվել, ասել եմ քանդա կարեք։ Դե սկզբից իրանք բան են զարմանում են, անցանոտ երեխեք են, չգիտեն ինչ ոնց ասում են, բա ասում են Բոգդան պապիկ ինչ քանդակենք, ախպեր ասում եմ ինձ քանդակեք, այ մի կեսակ տենակ, ինձ մի 10-15 հատ քանդակել են այստեղ, այդքան երեխա կա, ու ես բոլորը ձուլել եմ, այստեղ գիպսով ձուլած դրածա, որ չկորչի, այսինքն հետ կմնա, այդ երեխեն մեծանա, բոլորի անունները տակին գերելու է, մեկ է տեսնում ես, տարիները կանցնեն, այնքան էլ շուտ են անցնում, այն երեխեքը, որ այստեղ 5-6 տարեկանում եկել են, հիմա արդեն երեխեք ունեն նրանք, որ իրանց նկարած նկարները ցույց եմ տալիս, իրանց գրած նամակները ցույց եմ տալիս, բացիկները ցույց եմ տալիս, ուրախանում են այդ երեխիկը, հետք են թողել մի հատ փոքրիկ, ու ես կարացել եմ պահեմ դա, ամեն մեկն էլ մեջ մի հատ լավ բան ունելի, կանանք այդ լավ այդ մարդուն պահենք ու պահպանենք, թող ինչքան կարմա շատ անի, մի բան անի, մի բան անի, մի բան անի, որտեղ մարդու հենց այդ ծրագիրը, որ տրված է իր ապրելու, մի բան անելու մեջ է, հենց այդպես չապրի գնա, անհետք մեռնելն էլ մի բանի նման չի էլի, մի բան մի հետք թողաս, որ ասեն այ Վանաձորում էլ այս տենց մի մարդ կա, որը քանդականում, խաչքարանում, դո երկում ա, ես իմ ինչ անեմ, ինչ չանեմ, մի երկու բան եմ կարում անեմ, ես մի քանի տարում սովորել եմ այդ բաները, ես էլ իմ պարտքը պետք ա տամ, երկրին, իմ ժողովրդին, իմ կողքի մարդկանց պետք ա տամ, ու ես էլ անցնեմ գնամ, հերթական, հերթով, հերթով այդ բանը, հիմա կամաց հերթ ինձ ա մոտենում, ես որտև դա զգում եմ արդեն, այսօր ես մեկը չկա, այսօր են մեկը չկա, այսօր են մեկը չիլնելու, այսօր ես չեմ լնելու, ու թենց, թենց շարունակվելու ա։ Չէ կար այկուցել, որ ես չլեմ, մի գրասեք արալա, գնենք նկարենք էլի են մարդուն, ան թողիք բերավ, են Աշոտ Ջիվանը ասաց, որ ասմա մարդուն կենթանի ժամանակ պետք ա, հարգես, խոսես, զրուցես հետը, մեր այդ ժամանակ թեկուս արցան կանգնացրում, չի՞ պետք է։ Մի հատ այդպիսի նկար ունեմ, գրաֆիկական աշխատանք, հրեշտակով հրեշտակը, հրեշտակի ուսին մի հատ ուրիշ հրեշտական նստած, ինձ թվում ա, այնքան թենց մարդիկ կան, որ սենց իրար ուսին նստած ենք, իրար կպած ենք, իրար պահում պահպանում ենք, ամեք ես մեր հրեշտակն ունենք, այդ պահապան հրեշտակն իրա հրեշտակն երևի, որյան պահի, բա մեղ չին ամենակ մնա։ Այնպիսի իրավիճակում ենք մենք ապրում, որ մենք ոչ թե իրար մասին պետք ա մտածենք, իրար հոգ տանենք, չմոռանանք մեկ-մեկու, այլ պետք ա իրար վրա դողանք հիմա, մենք ինքան քիչ ենք, պետք ա դողանք իրար վրա, դողանք, ես խի ես քան խոսած, ես էլ չես գրած, ես ինչ էր ասի, դա, իմ նավախիլ մի, որտեղ գնաս, կուզեմ քեզ տված խոսքը փոխիլ մի,